Տիգրան Ավինյանն ասում է, որ մարդիկ փափախով քուրդ չեն։ Ձեր կարծիքով նա սրանով չի վիրավորում քուրդ ժողովրդին։ Բայց ինքը լավն է, իր ընտանիքը, իր հորը, որ տեսանք, ինչ ա նշանակում, մարդիկ փափախով քուրդ են։ Այդ փափախով քուրդերի մեջ էլ այնքան լիքը մարդիկ կան։ Նա այսպես չի վիրավորում քուրդ ժողովրդին։ Իհարկե վիրավորում է։ Ամեն մի ազգ էլ իր լավն էլ ունի, վատն էլ ունի, չի կարելի։ Մեր շենքում ապրենք, ինչ անել։ Իհարկե ամեն մի ազգի մեջ էլ լավն էլ կա, վատն էլ կա, բայց որ մենք տեսանք իր ընտանիքը, իր հորը, որից ինքը դաստիարակություն ա ստանում, մենք արդեն լրիվ պատկերացնում ենք այդ իր բարոյական կերպարը։ Ընդհանրապես մարդը, որ խոսում է, նայում է, խոսում է, վերաբերում է, արդեն մարդու կուլտուրան, իր ինքնությունը զգացվում է։